Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի նիստից հետո Էդուարդ Շարմազանովը հայտարարեց, որ բանակցային գործընթացի վերսկսման մասին խոսելը վաղ է։ Կուսակցության խոսնակը նշեց, որ թեև Ադրբեջանը խախտել է թե 94-95 թվականների հրադադարի համաձայնագիրը և թե կրակը դադարեցնելու մասին ապրիլի 5-ի բանավոր պայմանավորվածությունը, Հայաստանի դիրքորոշումը միանշանակ է, հակամարտությունը պետք է լուծվի խաղաղ ճանապարհով։ Հայաստանի Հանրապետությունը մնում է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգության երաշխավորը, խնդիրը պետք է լուծվի բնականաբար Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացման պայմաններում եւ առանց պաշտոնական Ստեփանակերտի որևէ մեկը չի կարող հասնել ամբողջականության։ Բանակցային սեղանի մոտ վերադառնալու համար Հանրապետության նախագահը առաջ է քաշում 3 նախապայման։ Քայլ համար 1. Վստահության հետաքննության մեխանիզմների ներդրում։ Քայլ համար 2. Հասցեական հայտարարություններ եւ քայլ համար 3. Երաշխիքներ, որ Ադրբեջանը չի գնա նոր ագրեսիայի եւ ահաբեկչության Լեռնային Ղարաբաղի ժողովրդի նկատմամբ։ Հայաստանի նախագահի եւ հանրապետական կուսակցության դիրքորոշումը անփոփոխ է Լեռնային Ղարաբաղի ապագան դե յուրե ճանաչված սուբյեկտ լինելն է։ Ուշ թե շատ դա լինելու է, այլ ճանապարհ չկա։ Ուզի Ադրբեջանը, չուզի Ադրբեջանը, ուզի Թուրքիան, չուզի Թուրքիան։ Անդրադառնալով Թուրքիայի վարչապետի Բաքվում արած հայտարարությանը, թե Թուրքիայի ու Ադրբեջանի ժողովուրդները շատ հանդուրժող են, Էդուարդ Շարմազանովը պատասխանեց, որքան Հիտլերն էր քրիստոնյա, այնքան էլ իրենք հանդուրժող են, փաստեր կան։ Աղվան Ասոյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։